Ջրի արտահոսքի հետքերով մասնավոր տունը նկուղային հարկում ենք, ամբողջովին ինտենսիվ հոսք է, կարծում եմ, որ ջրագծից է հոսքը, կոյուղուց չի, հեսա վերևը անցնենք փորձարկումների։ Դե ինչ, երկրորդ հարկում ենք, անցել են փորձարկումների, այսինքն կասկածելի գոտին ստեղ է, բաց այդ ինքը թռչում է, անդադ սալիկի դեպի ջուր է դուրս գալի, հենց հիմա տրասերովկիկն է տեղի ունենում։ Դե ինչ, խնդիրները հետևյալն էր, այսինքն փականը պատի մեջից դետալը սիլումինից է, այսինքն ինքը պատի մեջ այսենց ջարդվել է, լավ է, որ տենց կաթկթոցներով են պրծել։ Հեսա մեր սիլումինի դետալը, այսինքն սիլումինը այսպես փխրվում է ընթացքում ու արտահոսում։ Գնելու սիլումին նամանավանդ սառը ջրի համակարգի մեջ մի օգտագործեք։ Ավելի լավ է մի դետալ առնեք, ջարդեք, ստուգեք լատուն ա, ներժա թե սիլումին, քան տեղադրեք ու հետո սեն ժամանակի մեջ կրակ։